Ուրախանում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք ներքին գործերի նախարարության իրավաբանական վարչության պետ Ռուսլան Մարանդյանին, բարև ձեզ պարոն Մարանդյան։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Այսօր մենք խոսելու ենք ներքին գործերի նախարարության երկու օրենսդրական նախաձեռնությունների մասին, մասնավորապես նախատեսվում է կարգավորել անհատական շարժունակության միջոցների երթևեկության կանոնները, ինչպես նաև կանդրադառնալ տնտեսվարող սուբյեկտների այն հարցին, որ տնտեսվարող սուբյեկտները կպարտավորվեն իրականացնել տարածքը տեսահսկման համակարգերով ապահովելու պահանջը։ Խնդրեմ, պարոն Մարանդյան, երևի սկսենք վերջից, կառավարության նիստում օրենսդրական նախաձեռնություն հավանության արժանացավ, մասնավորապես, որով նախատեսվում է կարգավորել ինքնագլորների գործընթացը, խնդրեմ ներկայացնեք, ինչ է առաջարկում և ինչու այս նախաձեռնության այսպես պահանջը առաջացավ։ Շնորհակալություն նախ Armen Press գործակալության այսպիսի հնարավորության համար։ Այո, վերջին երկու նախագծերը կարծում եմ հանրության շրջանում բավականին մեծ հետաքրքրություն են առաջացրել, և այսպիսի հանդիպումները շատ կարևոր են, որպեսզի հանրությունը ճիշտ ընկալի այդ նախագծերի և այդ նախաձեռնությունների նպատակը, և փարատվեն բոլոր հատկապես չհիմնավորված այն մտահոգությունները, որոնք ուղղակիորեն են կապչեն նախագծերի հետ։ Նախ ինքնագլորների մասին, անհատական շարժունակության միջոցները, մենք այսպես կենցաղային լեզվով ավանդաբար կոչում ենք ինքնագլորներ, այն մասին, թե ինչու մենք հանդես եկանք նախաձեռնությամբ, գաղտնիք չէ, որ վերջին հատվածում, հատկապես Երևանում, անհատական շարժունակության միջոցներով երթևեկող կամ երթևեկելու դեպքերի բազմից ենք ականատես լինում, և հասունացել եմ իրավիճակ, երբ այս շարժունակության միջոցները պարզապես պետք է բերվեն օրենսդրական դաշտ, և համապատասխանեցվել են հիմնականում հեծանիվների համար նախատեսված կանոններին։ Իսկ սկզբանե ասեմ, որ նախաձեռնության նպատակը ոչ թե պատասխանատվության միջոցների սահմանումն է միայն և հատկապես, այլ փորձել ենք սրանով սկիզբ դնել Հայաստանի Հանրապետությունում և հատկապես Երևան քաղաքում այս ոլորտում, այս բնագավառում նոր մշակույթի ձևավորմանը։ Այլ կերպ ասած, նախագծի նպատակը ավելի շատ քաղաքացիներին հորդորելն է, քաղաքացիներին տեղեկացնելն է, նրանց վարքագիծը կանոնակարգելն է, քան պատասխանատվության միջոցների նախատեսումը։ Բնականաբար, ինչպես ցանկացած կարգավորիչ նորմ այս պարագայում ևս, կարգավորումները խախտելու պարագայում նախատեսված են վարչական ներգործության միջոցներ, բայց կշկնում եմ, առաջնային նպատակը չի եղել մարդկանց պատասխանատվության ենթարկելը։ Եթե մանրամասներ կհետաքրքրեն, ես կպատասխանեմ, դամ կներկայացնեմ, ուրեմն նոր հոդված է ավելացվել, մասնավորապես սահմանվել են անհատական շարժունակության կամ տեղաշարժման միջոցներով երթևեկության կանոնները, ասեմ նաև, որ ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքում ներկայումս գործող կարգավորումներով բացակայում է այս միջոցի հասկացությունը, նախ տրվել է անհատական շարժունակության միջոցի սահմանումը, և բացի այդ նախատեսվել են դրանով երթևեկության կանոններ, մասնավորապես մի քանի այսպես կանոն ներկայացնեմ։ Նախ ենթակառուցվածքների մասով, մենք իհարկե ուսումնասիրել ենք արտասահմանային երկրների փորձը, և փորձել ենք դա տեղայնացնել Հայաստանի Հանրապետությունում, որպես կանոն անհատական շարժունակության միջոցներով երթևեկությունը թույլատրվելու է 18 տարեկան դարձած անձանց համար, կամ 16 տարեկան դարձած և AM ենթակարգի տրանսպորտային միջոց վարելու իրավունք ունեցող անձանց համար։ Սա ընդհանուր կանոնն է, 18 տարեկան լրացած և 16 տարեկան լրացած, բայց պայմանով, որպեսզի 16 տարեկանի պարագայում ունենա AM ենթակարգի տրանսպորտային միջոց վարելու իրավունք։ Որպես կանոն երթևեկությունը թույլատրվելու է հեծանվային կամ հետիոտնային արահետներով, հեծանվորդների գոտիներով, ընդ որում մենք գնացել ենք բացառման սկզբունքով, հաշվի առնելով ենթակառուցվածքների առանձնահատկությունները Հայաստանի Հանրապետությունում, այսինքն ի սկզբանե նախատեսված է երթևեկությունը թույլատրել հեծանվային կամ հեծանվահետիոտնային արահետներով կամ օրինակ հեծանվորդների համար նախատեսված գոտիներով, եթե դրանք չկան, երթևեկությունը կարող է թույլատրվել օրինակ մայթով կամ կողնակով, եթե սրանք էլ չկան, երթևեկությունը կարող է թույլատրվել երթևեկելի գոտու աջ հատվածով։ Այսինքն այստեղ փորձ է արվել նախատեսել բոլոր հնարավոր իրավիճակները, որպեսզի սահմանված կարգով անհատական շարժունակության միջոց վարող անձը հնարավորություն ունենա անխոչմդոտ վարել դա։ Բայց իհարկե սա չի նշանակում, որ եթե օրինակ հեծանվորդների համար գոտին կա, անհատական շարժունակության միջոց վարող անձը կարող է այդ միջոցը վարել երթևեկելի գոտու աջ հատվածով։ Տարիքային մասով արդեն նշեցի, արագության մասով
Արագության մասով ասեմ, որ առավելագույն արագության սահմանափակում ունենք, ընդ որում վարձակալությամբ տրամադրող կազմակերպությունների համար նախատեսվում է պարտավորություն ապահովելու, որպեսզի այդ անհատական շարժունակության միջոցները չգերազանցեն 20 կիլոմետր ժամը։ Ինքնին հասկանալի է, որ անվտանգության իմաստով շատ քիչ պաշտպանված են այս միջոցները և բնականաբար բարձր արագությունների պարագայում կարող է մեծ ռիսկ առաջանալ այս տրանսպորտային միջոցը շահագործողի համար։ Ունենք նաև բնականաբար արգելքներ, ինչ կանոններով չի կարելի վարել։ Օրինակ, առավել տարածված մի այսպիսի պրակտիկ օրինակ ասեմ, անհատական շարժունակության միջոցով չի թույլատրվում բեռներ տեղափոխել, բացառությամբ այն պարագայի, երբ այդ բեռը մեկ կտորից է բաղկացած և այդ բեռը կարելի է կրել առանց ձեռքերը զբաղեցնելու, օրինակ ուսապարկի տեսքով։ Չի կարելի օրինակ անհատական շարժունակության միջոց վայել այն պարագայում, երբ անհատական շարժունակության միջոցը ունի ղեկ, բայց այդ տրանսպորտային միջոց վարողը այն վարում է առանց ղեկը բռնելու։ Եվ այսպեսի բազմաթիվ կանոններ ունենք, արգելվում է թունելներում, թաց ծածկույթ ունեցող ճանապարհներին։ Տեղեկացնեմ նաև, որ նախագծով նախատեսվում է համայնքի հավաքանու կողմից հատուկ տարածքների սահմանում, որտեղ վարելու իրավունք կունենան 18 տարեկանը չլրացած անձինք։ Այսինքն ընդհանուր կանոնը ես նշեցի, որ վարելու համար պետք է անձի 18 տարին լրացած լինի կամ ունենա 16 տարեկան դարձած և AM ենթակարգի տրանսպորտային միջոց վարելու իրավունք, ավականու կողմից հատուկ սահմանված վայրերում հնարավորություն է լինելու նաև վարել 18 տարին չլրացած անձանց համար։ Ընդհանուր գծերով այսքան իհարկե, բայց բնականաբար էլի կանոններ մենք ունենք։ Շատ լավ, խնդրեմ ներկայացնեք, թե վերահսկողական գործընթացն ինչպես է կատարվելու, օրինակ 14 տարեկան պատանին ամեն դեպքում վարում է ինքնագլորը, ինչ ենք անում։ Ես ձեր հարցը կբաժանեի երկու մասի։ 14 տարեկանի պարագայում նախ ծառայությունների ձեռքբերման հատվածը ինչպես ենք վերահսկելու վարձակալությամբ տվող կազմակերպությունների կողմից։ Եվ երկրորդը, եթե ծառայությունը ձեռք է բերել չափահաս անձը, բայց փաստացի անհատական շարժունակության միջոցը փոխանցել է անչափահաս անձի, 18 տարեկան չլրացած անձի։ Մեր տեսլականը հետևյալն է, և դա ձևավորվել է նաև տտեսվարողների հետ քննարկումների արդյունքում, որ ծրագրատեխնիկական լուծումների միջոցով պետք է հասնենք մի վիճակի, երբ ծառայություն ձեռք բերողից պահանջվեն որոշակի տվյալներ, որոնք լրացվելու պարագայում միայն կարող է ծառայությունը ձեռք բերել, այդ թվում էլեկտրոնային վճարման միջոցների իմաստով։ Այլ կերպ ասած, վարձակալությամբ տրամադրող կազմակերպությունը գնման ծառայությունը գնելու գործընթացում արդեն իսկ պետք է հնարավորություն ունենա նույնականացնելու անձի տարիքը առնվազն, ընդ որում անհատական մյուս տվյալները ըստ էության կազմակերպությանը չպետք է հետաքրքրեն, որովհետև առաջին և հիմնական խնդիրը պետք է լինի տարիքի պարզումը, արդյոք ծառայություն ձեռք բերողը 18 տարեկան։ Ծրագրատեխնիկական լուծումների իմաստով սրան մենք կհասնենք։ Երկրորդ պարագայում, եթե օրինակ ծնողը ձեռք է բերել ծառայությունը, բայց փոխանցում է իր զավակին, ով անչափահաս է, այս պարագայում բնականաբար հսկողությունը դրվում է փոխանցող անձի վրա։ Բնականաբար, եթե ծնողը ձեռք է բերել այդ ծառայությունը և փոխանցում է երեխային համայնքի ավականու կողմից սահմանված և դրա համար նախատեսված վայրերում, այստեղ ինչ նորմալ է։ Բայց եթե ծնողը ձեռք է բերելու ծառայությունը և փոխանցի երեխային, ով վարելու է այս տրանսպորտային միջոցը արգելված վայրերում, բնականաբար այստեղ պետք է հասկանալ, որ ծնողի մեղավորության աստիճանը բավականին բարձր։ Եթե ամեն դեպքում կա խախտում, ինչ պատասխանատվություն է նախատեսվում։ Ես նաև ավելացնեմ, որ պատասխանատվության իմաստով նախատեսված է նաև մոպեդի կամ հեծանվորդի կողմից, ինչպես նաև անհատական շարժունակության միջոցը վարող անձի կողմից առաքումներ իրականացնելու պարագայում սաղավարտ չկրելու կամ սաղավարտը չկոչկած վիճակում կրելու համար։ Ընդհանրական ասեմ, եթե կարիք կլինի դետալներին կանդրադառնամ, սանկցիաները հիմնականում նմանեցվել են հեծանիվների համար նախատեսված կանոնները խախտելու պարագայում գործող սանկցիաներին, և ասեմ նաև, որ օրինակ այստեղ ունենք կարգավորում նվազագույն աշխատավարձի 29 նապատիկի չափով, սա էլ ընդհանրապես ճանապարհային երթևեկության անվտանգության բնագավառում կիրառվող սանկցիաներին նմանեցված։ Որն է պատճառը, անհատական շարժունակության միջոցները թեև նույնական չեն հեծանիվների հետ, բայց այնուամենայնիվ, նաև արտասահմանյան փորձն է դրա մասին վկայում, շատ նման են, ավելի նման են, քան օրինակ մոպեդներին։ Ունենք, օրինակ,
ես կոնկրետ նախագծից հիմա մեջ բերում անեմ, անհատական շարժունակության միջոցների երթևեկության ներկայացող պահանջները խախտելու համար առաջին մասով հոդվածի նախատեսվում է հնգապատիկ տուգանք, նվազագույն աշխատավարձի հնգապատիկի չափով, բայց բացառությամբ որոշ կանոնների, մյուս կանոնների պարագայում նախատեսվում են կոնկրետ ավելի խիստ սանկցիաներ, օրինակ առանց սաղավարտի կամ չկոչկված սաղավարտով առաքում իրականացնող, ես ցանկանում եմ սանկցել, առաքում չիրականացնողն է, սա չի վերաբերում, առաքում իրականացնողների համար նախատեսված է նվազագույն աշխատավարձի 7 հրապատիկի չափով։ Եվ այսպես տարբեր սանկցիաներ ունենք։ Սա անձանց է վերաբերում, իսկ տնտեսվարողները, որոնք պարտավոր են ունենան համապատասխան գործիքակազմ 20 կիլոմետր ժամարագությունը ապահովելու համար, այսինքն չգերազանցվի, ով է վերահսկելու տնտեսվարողներին և իրենց դեպքում, եթե պատշաճ չկատարեն պարտավորությունները, ինչ է նախատեսվում։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ այս օրենսգրքի այս նախագծում նախատեսված է բնականաբար նաև նրանց համար պատասխանատվություն, կազմակերպությունների նկատմամբ սահմանված նվազագույն աշխատավարձի 29-ապատիկի չափով նախատեսված է տուգանք։ Ինչ վերաբերում է վերահսկողությանը, տեսեք, այս վարչական իրավախախտման վերաբերյալ գործիքնությունը գտնվել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության տիրույթում, իրավասության ներքո։ Բնականաբար, եթե հայտնաբերվեն այնպիսի անհատական շարժունակության միջոցներ, եթե մենք ունենանք բավարար ապացույցներ, որ այս միջոցով երթևեկությունը 20 կիլոմետր ժամը օրինակ գերազանցել է, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը կկիրառի վարչական ներգործության միջոց։ Շատ լավ։ Ինձ հետաքրքիր է, տեղական մարմինների հետ քննարկումներ իրականացրել եք, բացի այն, որ օրենսդրական կարգավորման փորձում եք իրավիճակը այսպես բարելավել, զուտ տեղեր հատկացնելու առումով, էլի միգուցե դա խնդիր է, թեկուզ զուտ հեծանիվների տեսանկյունից մարդիկ չունեն այդ վարելու տեղը, դրա համար են այս խնդիրներն առաջանում բախումների, մայթերում, չգիտեմ, միմյանց վնասելու։ Տեղեկացնեմ, որ այս նախագիծը բավականին երկար քննարկումների և ներառական քննարկումների փուլ է անցել, այդ թվում տեղական ինքնակառավարման մարմինների հետ, և այն տեսքով, ինչ տեսքով հիմա ներկայացում էին կողմից, բնականաբար այդ խնդիրը քննարկվել է նաև ՏԻՄ, տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Այստեղ հիմա դժվար է իհարկե ավականու փոխարեն, համայնքի ավականու փոխարեն նշել, թե քանի հատված, քանի տարածք առանձնացվի, սա այլ քննարկման առարկա է, բայց գաղափարապես սկզբունքային մակարդակում այս դրույթը համաձայնեցվել է նաև իրենց։ Շատ լավ, հիշեցնենք նաև, թե երբ է ուժի մեջ մտնում։ Ընդհանրապես, ընդհանուր կանոն ունենք, ուժի մեջ է մտնում հրապարակումից մեկ ամիս հետո, բայց առանձնահատուկ կարգավորում ունենք կազմակերպությունների կողմից արագաչափ սարքավորումով կահավորված լինելու դրույթ ուժի մեջ մտնում 2025 թվականի սեպտեմբերի 1-ից։ Ժամկետ է տրված տնտեսվարողներին, որպեսզի նրանք կարողանան բավարար ժամանակային հատված ունենան այս պահանջը իրագործելու նպատակով։ Այսինքն տարիքային սահմանափակումը մեկ ամիս հետո ուժի մեջ է մտնում։ Տարիքային սահմանափակումը ընդհանուր կարգավորումի դիրույթում է, այո, ընդունվելուց հետո, հրապարակումից հետո մեկ ամիս անց։ Շատ լավ, շնորհակալ եմ, մեր գործընկերները հարցեր ունեն այս թեմայի հետ կապված։ Ես գոտի երեկ ասենք հասց է առանձնացված գոտի, որտեղ որ դու բյուջետից է կերտել այս անունների համար նախատեսված ճանապարհի աճակորդը, հասց են այդ կան, որ մարդիկ իմանան, որ այստեղ ով պետք է իրան գնալ, որտեղ ով չգնացի, դու զանգելու են առանձնացված են անունները։ Տեսեք, մենք իմ տեղեկություններով ունենք հեծանավայ և հեծանավահետիոտնային արահետ կոնկրետ Երևանում, Կողբացի Թումանյան հատվածում, սա կոնկրետ տեղեկություն է, այո, այստեղ առանձնացված է, չգիտեմ ձեր հարցը վերաբերում էր այդ գոտիների քանակին, թե ուղղակի առկայությանը, առկայության մասով պատասխանում է ունենք։ Ես չեմ կարող գնահատել իհարկե, սա բավարար կլինի, թե որ, սա հետագա ցույց կտա, գուցե նաև գործընկերների հետ քննարկումների արդյունքում կարողանանք նաև գոտիներ առանձնացնել։ Հարցի պատասխանողը իհարկե ներքին գործերի նախարարության տիրույթում չէ, այստեղ բազմաթիվ քննարկումներ կարծում եմ պետք է ներտարածվեն կառավարման ենթակառուցվածքների նախարարության հետ, Երևանի քաղաքապետարանի հետ, բնականաբար մարզերում համապատասխան պաշտոնատար առանձնացել։ Սա նաև կապ կունենա այն հանգամանքի հետ, թե մեր ենթակառուցվածքները ճանապարհային մենք որքանով ենք կարողանում օպտիմալ բաշխել։ Եթե մենք սա պետք է կազմակերպենք ճանապարհային երթևեկության գոտիների հաշվին, այստեղ պրոֆեսիոնալները պետք է պատասխանեն այն հարցին, թե արդյոք դա նպատակահարմար է։ Այլ կերպ ասած, այս պահանջմունքը, այս խնդիրը կարգավորելու իմաստով, եթե դա պետք է անենք այլ խնդիր ստեղծելով, բնականաբար այստեղ քննարկումներ են պետք։ Մի բան չի կարելի անել մեկ այլ բանի հաշվին, ամբողջ ասածս դա էր, բայց
բնականաբար այս դրույթի նախատեսումը նշանակում է նաև, որ կա ինչ-որ պոտենցիալ։ Մի բանն արդեն արել եք, հա, ինքը կառավարությունը հավանություն ապրել է, որ նկատի ունեք գոտին, որ նշեցի, դա եղել է մինչև այս նախագիծը, դա կա։ Դա ուղիղ ուղղակիորեն այս նախագծի հետ առնչություն չունի, որտեղ ժամանակին եւս նախաձեռնություն է եղել եւ դրա արդյունքը եղել է համապատասխան հեծանվային եւ հեծանվահետիոտնային արահետի ձևավորումը։ Այլ հարցեր այս մասով չկան։ Խնդրեմ անդրադառնանք հաջորդ թեմային, մասնավորապես տնտեսվարող սուբյեկտների կողմից տեսախցիկների տեղադրման եւ ձեր կողմից այդ տեսախցիկների հետ կապված պահանջներ սահմանելու, խնդրեմ։ Վերջերս ընդունվել է նաեւ առաջին ընթերցմամբ օրենսդրական նախագծելի փաթեթ, խոսքը վերաբերում է մի շարք մի խումբ տնտեսվարող սուբյեկտների կողմից իրենց տարածքը, նաև շեշտադրեմ դրսի կողմից բացառապես, որովհետև երբեմն շահարկումները տեղի են ստանալիս, դրսի կողմից բացառապես հանրային հատվածում պարտադիր տեսահասման համակարգերով կահավորելու պահանջին։ Եթե հետաքրքիր կլինի, ես կարող եմ անգամ մի քանի տնտեսվարողների տեսակի անվանումը նշել, ոչ թե իրենց անվանումները, այլ տեսակի անվանումները, օրինակ վարկային կազմակերպություններ, գրավատներ, 100 քառակուսի մետրից ավելի մակերես ունեցող առևտրի օբյեկտներ, օրինակ սրանք առանձին խանութներն են, 50 քառակուսի մետրից ավելի մակերես ունեցող հանրային սննդի օբյեկտներ, առևտրի իրականացման վայրեր առանց մակերեսի նշման, ուսումնական հաստատություններ, զենքի առևտրով զբաղվող կազմակերպություններ եւ այլն, հավանաբար կանխելով հարցը ասեմ, որ տնտեսվարողների այս շրջանակի ընտրության հիմքում ընկած է եղել նաեւ մեր քրեաբանական վերլուծությունը։ Ընդհանրապես ես ասեմ, որ այս նախագծի մշակումը եւ ընդունումը մեծ կապ ունի խելացի քաղաք կոնցեպտի հետ։ Ինչ է ասում խելացի քաղաքի կոնցեպտը։ Սա ուրբանիզացիայի մակարդակի աճին զուգահեռ, այսինքն երբ բնակության մեծամասնությունը սկսեց կենտրոնանալ քաղաքային վայրերում եւ բնականաբար մարդկանց կենտրոնացումը իր հետ բերեց տարբեր խնդիրներ, տեսության մեջ եւ գործնականում ներկայացրած այդ մոդելը առաջացավ խելացի քաղաքի կոնցեպտը, որի գլխավոր նպատակը հանրության կյանքի որակի բարելավումն է։ Տարբեր իմաստներով՝ ծառայությունների որակի բարելավում, տեղեկատվության տրամադրման որակի բարելավում, անվտանգային միջավայրի բարելավում, այս նախագծի մշակման եւ ընդունման նպատակը հենց դա է՝ անել ամեն ինչ, որպեսզի Հայաստանի Հանրապետության տարածքում այս միջոցների գործադրմամբ հանրային անվտանգության որակը բարձրանա։ Ինչ ենք մենք առաջարկում։ Նշված տնտեսվարողների համար նախատեսվում է պարտականություն շինության հատկապես մուտքը, բնականաբար դրսի կողմից, տեսախցիկներով, տեսահասման համակարգերով կահավորել այնպես, որպեսզի մուտքը պարտադիր ներառված լինի։ Որոշ դեպքերում մենք անգամ նախատեսել ենք, որպեսզի 2 մետր շերտով դա մայթն է լինի տեսահասման տիրույթում։ Իրենց համար նախատեսված է նաև ժամկետ, օրենքույժի մեջ մտնելուց հետո 1 տարվա ժամկետ, որպեսզի կարողանան, ովքեր չունեն, կարողանան այդ ժամկետի ընթացքում իրենց շինությունը կահավորեն համապատասխան տեսահասման համակարգերով։ Նախագծով նախատեսվում է նաև, որ այդ տնտեսվարողները եւ այլ կազմակերպությունները ամբողջական ցանկացյալը չհրապարակեցի, պարտավորվում են 24 ժամյա իրական ժամանակի ռեժիմով հասանելիություն տրամադրել Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությանը, եւ դա իհարկե կկատարվի տեսալուսանակարհանող էլեկտրոնային համակարգերի կառավարման կենտրոն ՊՕԱԿ-ի միջոցով, որպեսզի մենք ունենանք հասանելիություն, եւ իհարկե այդ հասանելիությունը իր մեջ ենթադրում է մի քանի բաղադրիչներ։ Բաղադրիչներից մեկը օրինակ տեսանյութը ներբեռնելու հնարավորությունն է, բաղադրիչներից օրինակ լոգավորման շտեմարանային հասանելիություն ունենալը, առցանց ռեժիմով հետևելու հնարավորությունը, այլ կերպ կոչված լայվ սթրիմի հնարավորությունն է, որը երբեմն դիտարկվում է որպես անհամաչափ միջամտություն։ Ես սրան իհարկե կանդրադառնամ, որ այս միջամտությունը իրավաչափ է, եւ այս պարագայում մենք անգամ ուսումնասիրել ենք մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռները եւ պրակտիկան, իր մի շարք գործերում մարդու իրավունքների եվրոպական դատարանը նշում է, որ հանրային վայրերում տեսահսկումը ինքնին միջամտություն չէ եվրոպական կոնվենցիայի 8-րդ հոդվածին, եւ եթե ներ պետական օրենսդրության իմաստով նայենք, դա Հայաստանի Հանրապետության սահմանադրության 31-րդ հոդվածն է, մասնավոր եւ ընտանեկան կյանքի անձեռնմխելիության իրավունքը, ինքնին հանրային վայրերի տեսահսկումը աղերս չունի այս իրավունքի անհամաչափ միջամտության հետ։
Մի շար գործերում, մասնավորապես օրինակ Liberland in France գործով, Beckford in Միացյալ Թագավորության գործով, Benedict in Slovakia գործով եւ այլ գործերով ինչ արձանագրում եվրոպական դատարանը։ Արձանագրում է, որ նախ 8-րդ հոդվածի կոնվենցիայի իմաստով 8-րդ հոդվածին միջամտությունը պետք է նախատեսված լինի ներ պետական օրենսդրությամբ։ Այդ միջամտությունը պետք է լինի անհրաժեշտ տվյալ հասարակությունում ժողովրդավարական իրավաչափ նպատակին հասնելու համար, եւ այդ միջամտությունը պետք է լինի համաչափ։ Այլ գործերով արձանագրում է, որ հանրային վայրում գտնվող անձը ակամայից ինքնըստինքյան, անկախ իր կամքից, պետք է տեսանելի լինի տվյալ վայրում ներկա հասարակության մեկ ուրիշ անդամի համար։ Եվ մարդու իրավունքների եվրոպական դատարանը կոնկրետ գործում հասարակության մեկ անդամի կողմից մյուսին նկատելու հանգամանքը հավասարեցնում է տեսահասկման համակարգով հետևող անձի կողմից այդ անձին դիտելուն։ Հասկանում եք, այսինքն եթե մի անձ գտնվում է հանրային վայրում եւ մեկ ուրիշ անձ այդտեղ ներկա է, բնականաբար նկատում է այս անձին, այս իրադրությունը մարդու իրավունքների եվրոպական դատարանը նույնացրել է այն իրավիճակի հետ, երբ տեսահասկման համակարգով օպերատորը, օրինակ, կարող է հանրային այդ վայրում տեսնել այդ մարդուն։ Հետևաբար այստեղ մասնավոր եւ ընտանեկան կյանքի անձեռնմխելության իրավունքին անհամաչափ որևէ միջամտության մասին խոսք դրել չի կարող։ Հակառակը ասեմ, այս նախագծի հավելյալ արդյունքը եւ արժեքը շատ բարձր է լինելու։ Մեզ երբեմն հարցնում են՝ ի վերջո սա ինչ կապ ունի հանցավորության դեմ պայքարի հետ։ Այսօր էլ տնտեսվարողները ունեն, որոշ տնտեսվարողներ, գուցե բոլորը չունեն, տեղադրված են տեսահասկման համակարգեր եւ հարգեղած դեպքում ոստիկանության ծառայողները կարող են գնալ դա վերցնել, նախասեմ, որ տնտեսվարողի համար իրավաբանական պարտականություն ուղղակիորեն նախատեսված չէ։ Բացի դրանից, շատ կարևոր կոմպոնենտ է այսպես կոչված տակ հետքերով հանցագործություններին արձագանքելը։ Պատկերացրեք, ոչ աշխատանքային օր կամ գիշերային ժամ ունենք մի ինչ-որ օպերատիվ ինֆորմացիա կամ ինչ-որ ահազանգ եւ այլը, եւ մենք պետք է գնանք տնտեսվարողից, որը այդտեղ չէ, խնդրենք եւ ստանանք այդ տեսագրությունը։ Այստեղ առնվազն օպերատիվության կորուստ ունենք։ Բացի դրանից, այս նախագծի ընդունման արդյունքում մենք կարողանալու ենք օպերատիվ հետաքրքրություն ներկայացնող անձանց, այլ կերպ ասած հանցագործության կատարման մեջ կասկածվող անձանց պարագայում ապահովել ոչ միայն մեկ տնտեսվարողի կողմից տրամադրված տեսանյութի առկայությունը, այլ ամբողջական պատկերը։ Որովհետև եթե մինչև մենք գնում ենք մեկ տնտեսվարողից վերցնում ենք այդ տեսանյութը ուշացումով, դիտում ենք տեսանյութը, տվյալ անձը արդեն գուցե հայտնվում է ընդհանրապես այդ տարածքում։ Իսկ այս իմաստով մենք կարողանում ենք շատ օպերատիվ կերպով ստանալ ամբողջական պատկերը։ Ընդ որում, որպեսզի նաև հերթական անգամ նաև երևի հնարավոր հարցը կանխեմ, անվտանգային իմաստով կիբերհամատանգության տեսանկյունից նաև մտահոգություններ կան հանրության շրջանում, որ որքանով է սա պաշտպանված կիբերհարձակումներից։ Իհարկե, ես չգիտեմ, աշխարհում որևէ մասնագետ կարող է 100%-անոց երաշխիք տալ որևէ համակարգի լիակատար պաշտպանվածության մասին, թե ոչ, բայց հավաստիացնում եմ ձեզ, որ մեր նպատակադրումը այն է, որպեսզի ձեռք բերենք գեր ժամանակակից չափանիշներին համապատասխանող համակարգ, ընդ որում արհեստական բանականության պոշտված, այսպես ձևակերպեմ։ Շատ հաճախ նաև համակարգն է մեզ օգնելու ավտոմատացման միջոցով, գործողությունների ավտոմատացված հերթականության միջոցով, պես պատրաստի ինֆորմացիա գուցե պա, որպեսզի մենք դրա վրա ժամանակ չծախսենք եւ տակ հետքերով հանցագործության բացահայտումը ավելի օպերատիվ կազմակերպենք։ Այլ կերպ ասած, կիբերհամատանգության տեսանկյունից մենք վտանգություններ չունենք, որովհետև բարձրագույն պաշտպանության համակարգը նախատեսվում ձեռք բերել։ Պարզապես փորձագետները, երբ այս հարցը քննարկում էին, հենց այդ մտավախությունն ունեին, որ մեկ տեղում է ամբողջը կենտրոնացված, ամբողջ հանրապետության տեսախցիկների նկարահանումները, եւ մեկ գործողությամբ երրորդ կողմից, հա, այսպես Ադրբեջանից, միգուցե այսպես միջամտությամբ կկարողանա միանգամից մեծ ծավալի ինֆորմացիայի դիապետել։ Ես կրկնեմ, երևի լավագույն պաշտպանական միջոցները, պաշտպանության մեխանիզմը համակարգ էլեկտրոնային համակարգի իմաստով կիրառվելու է։ Կարծում եմ դա բավարար երաշխիք է, որպեսզի այդ մտահոգությունները փառատվեն, ընդ որում կապ չունի թե դա հարցակումը որտեղից կարող է գալ։ Շատ լավ, մենք մոտավոր պատկերացում։ Ես ներողություն շարունակեմ, օրինակ արտասահմանյան փորձն եմ իհարկե ուսումնասիրել, ես նշեցի, քաղաքներ կան, որտեղ այսպես կոչված մերյալ կետեր չկան հանրային վայրերի իմաստով, ամեն ինչ տեսահսկվում է։ Եվ այստեղ առաջանում է տրամաբանական հարց. Այդ քաղաքի ադմինիստրացիան արդյոք չի մտածել ձեր ասած ռիսկերի մասին, որ
ընդ որում այն քաղաքների մասին է խոսքը, որոնք բազմամիլիոնամյուց են եւ Երևանի բնակչությանը մի քանի անգամ գերազանցող քաղաքներ են։ Արդյոք չի մտածել տեղեկատվական անվտանգության մասին։ Եթե այդ լավագույն փորձը աշխարհում կա, նշանակում է նաև կարելի է կիրառել Հայաստանի հանրապետություն։ Մենք մոտավոր պատկերացում ունենք, թե այս փոփոխությունը քանի տնտեսվարողի է վերաբերելու։ Մենք ունենք տնտեսվարողների տեսական շրջանակ, այսպես ասեմ, բայց բնականաբար անվանական շրջանակի իմաստով, կոնկրետ անունների, անվանումների իմաստով այդպիսի անհրաժեշտություն ուղղակի չի եղել։ Թե թվի, ասենք, օրինակ 40,000 տնտեսվարողի ենթադրենք։ Այդպիսի, ես նորից եմ ասում, այդպիսի անհրաժեշտություն չի եղել, որովհետև մեր խնդիրն է եղել որոշել տնտեսվարողի տեսակը, ոչ թե քանակը։ Եվ այդ տեսակի որոշման հիմքում ոկաց է, ես նշեցի, քրեաբանական վերլուծությունը, մարդկանց կուտակումները, պոտենցիալ ռիսկերը։ Օրինակ, արտարժույթի արխովաճարքով զբաղվող կետերը։ Արդյոք այստեղ պոտենցիալ իրավախախտման ռիսկեր չկա։ Խոսքը կենցաղային ասած չենջերի մասին։ Շատ լավ։ Հաջորդ մտահոգությունն այն է, որ արդյոք պետությունն այս տեղեկությունը չի օգտագործի քաղաքական դրտապատճառների համար, օրինակ չեն հետապնդի նաև լրագրողներ, իրենց ինֆորմացիոն աղբյուրները չեն բացահայտվի, ընդհանրապես կոռուպցիոն ռիսկեր կարող են լինել թե ոչ։ Այդ հարցի պատասխանը ուղղակիորեն առկա է ոստիկանության մասին օրենքում, լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծում, որտեղ հստակ նշված է, թե ինչ նպատակներով կարող է այդ ինֆորմացիան օգտագործվել։ Սա Հայաստանի Հանրապետության ոստիկանության եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետությանը կաշկանդող հայեցողությունը սահմանափակող դրույթների ամբողջությունը։ Իսկ ինչ նպատակով կարելի է օգտագործել։ Եթե անգամ ցանկություն եք, ես կարող եմ մի քանի ուղղակի մեջբերումներ կատարել, որպեսզի բոլոր կասկածները փարատվեն։ Տեսահասման համակարգերի միջոցով տվյալների մշակում ներքին գործերնախարարության կողմից կարող են իրականացվել հետևյալ նպատակներով. իրավախախտումների նախականխման, կանխման եւ բացահայտման։ Մեր գնահատմամբ եւ կարծում եմ բոլորը կհամաձայնեն, սա իրավաչափ նպատակ է։ Քննությունից կամ պատիժը կրելուց խուսափող անձանց եւ հանցավոր ճանապարհով ձեռք բերված գույքի հայտնաբերման, անհետ կորած քաղաքացիների եւ հետապնդվող տրանսպորտային միջոցների հայտնաբերման, հասարակական կարգի պահպանության, հասարակական անվտանգության ապահովման։ Սրանից դուրս այս եղանակով ստացված տվյալների օգտագործումը միանշանակ համարվելու է իրավախախտում։ Կապչունի հանցագործում թե իրավախախտում է, ստանալու է համապատասխան արձագանք։ Այստեղ որևէ այլ տարբերակ գույցում ունենալ չի կարող։ Այս ինֆորմացիան ընդ որում երբեմն մտահոգություններ են հնչում, որ սա կարող է օգտագործվել կոնկրետ անձի վերաբերյալ տեղեկություններ հավաքելու նպատակով։ Ես ուղղակիորեն ասեմ, որ որևէ անձ տեսահասման համակարգերի իմաստով ներքին գործերի նախարարությանը չի հետաքրքրելու, քանի դեռ այդ անձը պայմանական ասած օպերատիվ հետաքրքրություն չի ներկայացնում։ Այդ կերպ ասած, այն իրավաչափ նպատակների տիրույթում չի տեղավորվում, որը այստեղ գրված է։ Մնացած բոլոր անձինք, նրանց վերաբերյալ տվյալները այս իմաստով որևէ հետաքրքրություն չունեն եւ բնականաբար չեն կարող մշակվել, առավել եւս փոխանցվել երրորդ անձանց, որոնք իրավունք չունեն դաստանալու։ Տնտեսվարողները ազատ են լինելու այդ տեսախցիկները ձեռք բերելու առումով, ինչու՞ եմ դա